Ենթարկված անձանց պաշտպանության եւ ընտանիքում համերաշխության վերականգնման մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 63 դեմ 32 ձեռնպահ 1 որոշումը ընդունվել է Վարման Կարքով Արծիկ Մինասյան։ Իհարկե, պարոն Թունյան, դուք չէ, որ մեզնից պետք է պահանջեք հաշվետվություն, թե ինչ ենք կողմ կամ դեմ։ Եթե մեզ կընտրեք ընտրությունների ժամանակ, դուք էլ կմտնեք այդ շրջանակների մեջ, խնդիր չի, բայց բազմից ենք բացատրել մեր քվեարկությունների տրամաբանությունը։ Հիմա եթե առաջինից երկրորդ ընթերցում կա եւ հնչեցվել են առաջարկություններ այստեղից եւ այդ առաջարկությունների հիման վրա մենք մեր քվեարկությունը պայմանավորում ենք դրանով իրացման մասով եւ դրանով պայմանավորված դեմ ենք քվեարկում, ինչպես որ այս նախագծի վերաբերյալ արտահայտեցինք մեր դիրքորոշումը եւ հայտարարեցինք քվեարկությունը, ինչ վերաբերում է ձեռնպակ քվեարկությանը, դա խոսում են մասին, որ նախագծում, որը կա, ունի թե դրական եւ թե նաեւ որոշակի անորոշության ռիսկեր։ Այն նախագծերը, որոնք որ բացարձակ դրական են, մենք կողմ ենք քվեարկում եւ կաշկանդված չենք որևէ այլ բանով։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, 15 րոպե ընդմիջում, որից հետո տեղի կունենա բարձագույն դատական խորհրդի անդամի Թեկնածու Կարեն Թումանյանի ընտրությունը։